Սիրելի կանայք եւ աղջիկներ, սիրով շնորհավորում եմ կանանց միամսյակի կապակցությամբ։ Բարձր գնահատելով ձեր դերն ու նշանակությունը բոլոր ոլորտներում, ցանկանում եմ առանձնահատուկ կարևորել հայ կնոջ դերը ընտանիքում եւ ընտանեկան արժեքների պահպանման բարդ ու պատասխանատու գործում։ Կանայք մշտապես աչքի են ընկնում պատասխանատվությամբ, հոգատարությամբ ու ջերմությամբ։ Հենց ձեր շնորհիվ է, որ դաստիարակում են հասարակության պիտանի զավակներ։ Գեղեցիկ սեռի հարգելի ներկայացուցիչներ, մաղթում եմ ձեզ չխամլող գեղեցկություն, անսպառ ժպիտ, առողջություն ու բազում վերելքներ։ Ցանկանում եմ, որ մշտապես գնահատված ու սիրված լինեք ձեր շրջապատողների կողմից։ Դուք եք ապրելու իմաստը և կյանքի շարունակության խորհրդանիշը։ Եղեք միշտ հաջողակ, շրջապատված միայն ձեզ սիրող ու գնահատող անձանցով։ Եվս մեկ անգամ շնորհավոր կանանց տոներ։ Վանաձոր համայնքի ավականու անդամ Սերյան Կամբարյան։ Նախագծի ամենաերիտասարդ հերոսուհու հարկի տակ ենք։ Լիլիթ Հարությունյանը, չնայած ընդամենը 23 տարեկան է, հասցրել է Գյումրիից հարս գալ Վանաձոր, բալիկ ունենալ, դա էլ քիչ է սպորտի վարպետի կոչում է ստացել։ Թեթևատլետը նշում է, որ բախտը իրեն մի քանի առումով է ժպտացել։ Լավ ընտանիքում հարս լինելուն գումարվում է այն, որ ամուսինը անձնական մարզիչն է, իսկ սկեսուրը ևս թեթևատլետ է և ամուսնու հետ հավասար պայքարում է, որպեսի հարսը մեծ հաջողությունների հասնի։ Մի խոսքով, իսկական սպորտային ընտանիք, որտեղ կերիշխում է սերն ու համերաշխությունը, իսկ եթե վիճաբանություն, ուրեմն միայն սպորտային հարցերում, վերջում զիջում են նա, ով սխալ է։ Սպորտային հարցերում կա, որ վիճում ենք, բայց նենց տանը չէ, վեճ չենք ունենում, հիմնականը սպորտայինա և այդ վեճերը, եթե չլնի, ոնց ասեմ, ուղղությունը, իրանք որ կոմով, որ ինձ ուղղությունը ցույց են տանիս, ես մի քիչ չլսկանեմ այդ հարցում, դժվար եմ ընկալում, բայց հեշտ է։ Լիլիթ Հարությունյանի հաջողությունները շատ են, ինքը հատկապես առանձնացնում է համահայկական խաղերի 3 ոսկե մեդալները Վրաստանում տարած հաղթանակն ու բալկանյան երկրների առաջնությունում սպորտի վարպետի կոչման արժանանալը։ Իսկ առհասարակ դժվար է հաշվել նրա հաջողությունները, մեդալների մի մասը Վանաձորում են, մյուս մասը հայրական տանը։ Սպորտի թագուհի մարզաձևի թեթև ատլետիկայի վարպետի գլխավոր ցանկությունը հիմա մասնակցել օլիմպիական խաղերին, որի համար, ինչպես ինքը, այնպես էլ ամուսինն ու սկեսուրը շատ ջանք են գործադրում, և որ ամենակարևորն է, երիտասարդ սպորտսմենուհուն դեռ շատ հաղթանակներ են սպասվում, Լիլիթը հպարտանալու շատ առիթներ ունի, նրա հաջողություններին սպասում են հանրապետության 2 խոշոր քաղաքներում՝ Գյումրիում և Վանաձորում։ Հաջորդ բարձր արդյունքը, որ ուզում եմ հասնեմ, դա մասնակցել օլիմպիական խաղերին և հույս ունենամ, որ կստացվի, իսկ եթե չստացվի, դեռ ամեն ինչ առջևում է։ Մարդիկ ուժն են հարգում արդար, նաև մտքի ուժը ճարտար, գեցեք հայոց մեր մարզիկներ, ով հարապանց մեր մարզիչներ, աստված լինի թիկունքին ձեր։ Գեցեք հայոց մեր մարզիկներ, ով հարապած մեր մարզիչներ, աստված լինի թիկունքին ձեր։ Ձեզ ենք նայում հույսերով, մեծ համատով հույսերով, միշտ եղեք առյուծներ, ակտիվներ, միշտ ելեք վեր, ելեք վեր։ Ձեզ ենք նայում հույսերով, միշտ եղեք առյուծներ, ակտիվներ, միշտ ելեք վեր, ելեք վեր։ Լիլիթ Հարությունյանը ևս մեկ երազանք ունի, ցանկանում է, որ իր աղջիկը Վիկտորիան ևս այս սպորտի ոլորտում իրեն գտնի։ Ոնց որ ես եմ սպորտի մեջ հաջողությունների հասել, նույնեն ցանկանում եմ, որ իմ երեխան նույն սպորտսմեն դառնա, Վիկտորիան, և ուզում եմ, որ ինչու՞ չէ, իր հետ մրցումներ կնամ, իմ երազանքը դա իմ երեխայի, իմ ամուսնու հետ գնալ մրցումների։ Հիմա կանանց տոների մասին և նախ լսում ենք սպորտի վարպետին։ Ես բոլոր մայրերին, քույրերին, տատիկներին, բոլորին ցանկանում եմ առողջություն, մայրերին երջանկություն, թող միշտ իրանք ժպտան, և բոլոր մայրերին։ Նաև առանձնացնում եմ իմ ծնողին, շնորհակալ եմ իմ մայրիկին, որ ինձ աշխարհը բերել է, և ես նրան պարտական եմ,
Նաև շնորհակալ եմ իմ կիսուր մայրիկին, որ ինք իմ կողքին է օգնում, իմ երկրորդ ծնողն է, սիրում եմ բոլորին և հարգում եմ։ Շնորհավորանք նաև Դիաննա Մարտիրոսյանից, նախաձեռնությամբ Տրոյա կրեդո գովազդային գործակալության, աջակցությամբ Ֆորտունա հեռուստաընկերության ու Լորո Մարսպետարանի խաղարկության արդյունքում Լիլիթ Հարությունյանին բաժինը հասնում Crystal Pharmadent ստոմատոլոգիական կլինիկայի սպասարկման կտրոնը, խորհրդանշական նվեր նաև հյուրի համար։ Հրաժեշտ ու այսպիսով ավարտված է կանանց միամսյակի 22-րդ օրը, առջևում է ևս 8 օր ու նույնքան անակնկալ։ Ավա Հարսանյաց սրահը շնորհավորում է կանանց միամսյակի կապակցությամբ և առաջարկում տոնական զեղչեր։ Հարսանեկան զգեստներ սկսած 30,000 դրամից։ Ինչպես նաև յուրաքանչյուր պատվերի դեպքում ձեզ սպասվում է հաճելի անակնկալ։ Ավա Հարսանյան սրա։ Ձեր հարսանեկան երազանքների իրականացումը մեզ մոտ։ Crystal Pharmadent-ը շնորհավորում է կանանց և աղջիկների միամսյակը, բոլոր այցելուներին սպասում են հաճելի անակնկալներ և զեղչեր։ Բարձրակարգ սպասարկում, ցածր գներով։ Ատամնաբուժարան, ֆոտոէպիլացիա և դեղատուն, 3-ը 1 վայրում։ Քաղաք Սպիտակ, Սուրեն Ավետիսյան 336։ Յուրօրինակ տեսականի անմոռանալի հանդիպման համար Գագոր Միրավելեկան մատնահարդարման ստուդիան շնորհավորում է բոլոր կանանց ու աղջիկներին միամսյակի կապակցությամբ և առաջարկում ժամանակակից չորոշիչներին համապատասխան ծառայությունների ամբողջական փաթեթ։ Ստուդիայի պրոֆեսիոնալ դիմահարդարը աշխատում է աշխարհահռչակ ապրանքանիշերի կոսմետիկայով։ Այում կազմակերպվում են նաև դասընթացներ լավագույն մասնագետների կողմից։ Միրավելեկան, ձեր նրբագեղությունը մեր այցեքարտն է։